Աբու Շիմեգը բիդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է, Փարի Լույս։ Փարի Լույս, սեներ հոկտեմբեր ամիսը Հալեվունի ամիսը, նոյեմբեր ամիսը Թենքսգիվինգի ամիսը, դեկտեմբեր ամիսը ձարերու ամիսն է, և հետաքրական օրեն ասում ենք Սուրբ Ծննդյան ձար, Christmas tree, չէ՞։ Դա օրինակ է, որ սովորությունը, որ հեթանոսական օրերից է գծած ձարի ավանդությունը, և եթե շատ եվ չեք գիտեր ու դերեն գուկա, այդ ձարի բամությունը գուկա նախկան Քրիստոսը, թե Քրիստոսը նույնիսկ սերմ չեր, ու դեղ թակուհին, որ իր ամուսինը գմերնի և չուզեր իր թակավորությունը, այսինա դիտղոսը գործընցն է, գստեղծ է ձարմը և ձարին դագը գզեդեղ է նվևներ, և ժողովուրդին ամեն անգամ գսե, որ թագավորը ղրգեց ասիգա նվերը, որ ցեզի այդ բաժն է, որ ինքը իբր թագուհի մնա հավիտենական, մինչև որ ողջ է։ Եվ ահա ասիկ ներկա պայմաններով ինչ կնենք, ծնունդի ձարմը գզեդեղենք, որուն դագը Հիսուս Փրկիչը իր մայրիկը և հայրիկը, բայց խորթ հայրիկը, և այլ և այլ դվյալներ, և մեր երեխաներուն գխապենք։ Դա օրինակ է, չէ՞, իրականչուր օր, որ գնայեք, որ դուք ձեր զավակին գխապեք, արդյոք դուք հանգիստ եք, որ ձեր զավակներուն խապած եք, շատ բաներով գխապեք, և սա հայկական սովորություն չէ, այլ երկրաքունթի դքետ մտածելակերպի սովորություն է։ Ինչու դոնաձար հասկացողությունը պետք է զետեղվի ձեզ մի յուրաքանչյուրի բնակարանի մեջը, քանի որ հարևանը գադարեց, քանի որ երեխային ընկերը ավելի գեղեցիկ ունի, և հետո ժամանակի ժամանակ ավելի մեծ ձարեր պետք է լա, և զարդարեք, քանի որ Հիսուս Փրկիչը այդ ձարին դագը պետք է զետեղվի, և այլն։ Խնդրեմ, զանգարեցեք և ձեր գարձիկը հայտնեցեք այս ձարա հիվանդության իրավիճակի մասին։ Ընդհանրապես մարդիկ, որ ուղեղ չեն օգտագործել, այլ պարզապես կհետևին ուրիշներին գադարածին, բայց նվազագույնը պետք է մի քիչ դրամապանական օրեն մոդենակ հարցերին, և ասեք, ինչու եք գադարում այս բոլորը։ Հիմա դարբերը, որ մեկը ասե, որ սիրում է այդ ձարի հոդը իր բնակարանի մեջը, իրավունքի մեջ ունի, մարդի իրդունի մեջ ուզած բանը գտնի, բայց պարզապես այս դոնական օրերի ժամանակ դուրս ել տալ և ձարմը, որ հադուկ նրա համար աջեցուցած են, հետո գդրած են, որ ցեզանից փող առնեն, որ դուք դանիք ծևդունի մեջը, և զարդարեք, և հետո հանգարձակի ստախոսությունը, ծննդյան Սուրբ Փրկիչի ծնունդուն և ձարը, ձարը, որ հեթանոսական սովորություններից առաջ մեջտեղ եկած, հանգարձակի քրիստոնյա հավատքը կողցած այդ գաղափարը, որ մարդուց ավելի մաքուր հայերենով ուղեղնին լվան, չէ՞։ Անսինգ առաջ, նայինք ձեր գարձիքի ինչը։ Ձեր գարձիքը չի գա, ետ կզանգա արեք։ Ուրեմն, հարցս այսպեսին է, այս դոնական ձար հասկացողությունը, որ մեկ դոնի մասին է։ Գիտեք, դարբեր բաժանումներ երկրաքունթի վրա այս այդ դեկտեմբեր ամսվա վերջահատությունը բավականի, ասենք, քերեցիկ արիտներ են ստեղծած արևդուր գադարելու համար, և դուք իբր ժողովուրդ հետևում եք, քանի որ պետք է ավելի լավ ունեք մյուսից, բայց ամենա նույն նպատակին է հետապնդե, չէ՞, մեկ աստված երկրաքունթի վրա, որ ամերիկյան դոլարն է։ Փարի Լույս, ձեր գարձիկը։ Ալո։ Այո, բարև։ Բարև ձեզ։ Ինչպես եք։
Շնորհակալություն, դուք ինչպես եք։ Լավ, խնդրեմ գնանք բացատրել այս դոնաձար հասկացողությունը ցեզի համար ինչ է։ Դոնաձար հասկացողությունը նշանամ, որ մարդիկ ամեն տարի նշում են, ուրախանում են։ Տոնածառը ամեն ձևով իր նշանակությունն ունի։ Բայց ի՞նչ նշանակություն ունի։ Ձեզի համար հատկապես, ձեզի համար ի՞նչ նշանակություն ունի։ Տարվա բարի գալուստն է նշում։ Նշը երեխաները ուրախանում են, զարդարում են, ամեն ինչով երեխաների համար շատ հաճելի է լինում։ Բայց երեխաների համար ուրիշ բաներ է կարելի հաճելի լինել, չէ՞։ Ես գիտեք ինչ եմ մտածում, որ չի կարելի ամեն անգամ նշել, որ հերադեսին ինձանի իջեցնեք, նա ավելի հստակ կրնակ խոսի։ Գիտեք ինչ, ես չեմ ուզում, որ նշվի ամեն անգամ ձեր բոլոր հաղորդումների ժամանակ Հիսուսի անունը տալ։ Ինչի համար այդ բոլ։ Սիրելիս միթի դեր այն արդեն, քանի ես Հիսուսին չեմ սիրում։ Միթի դեր ձրակիրը։ Դուք սիրեք, բայց մի արտահայտվեք։ Թուկա, որ սիրում եք, միշտ արտահայտվում եք, չէ՞, ձեր իրավունքն է արտահայտվելու, իմա իրավունքս է այս տեսակի արտահայտվել։ Վերջերջո դոնաձարին դագը Հիսուս Փրկիչին գերբարը չեք տրած։ Հիսուս Փրկիչը ամեն մարդ իր իմաստով է մտածում։ Բայց որոն է փրկում, ադե խնդիրը, եւ որ ժողովուրդը օրեոր ավելի դքեդանում է, այսօք փրկում է իրենց։ Բայց ինչի՞ է դքեդանում, ես էդ եմ ուզում, ուղղակի ես խնդրում եմ ձեզ։ Ես ագարեցի ձեզի։ Մենք ձեր հաղորդումը լսում ենք։ Շնորհակալություն։ Լսում ենք շատ հարգանքով։ Շնորհակալություն։ Ես այս ենք, որ ամեն ինչ լավ լինի, չէ՞։ Հիմա նայեցեք, եթե ես հիմա կնամ եւ ավետարանը ցերկս բռնեմ եւ ամեն մեկ երկու վարգյան անգամ դիրոջ անունը դամ եւ Փրկիչ ով Հիսուս Քրիստոս է, ասեմ, իրեն ունեիք, չէ՞։ Այո։ Հիմա գա, ընդունեցեք ինձ, որ ադիկա չեմ գդարում։ Չէ, գիտեք ես ոնց եմ մտածում, որ ամեն մարդ իր դիրոջ Փրկիչի համար աղոթքներ անում, աղոթք։ Կողանե, ամեն մարդ ազատ է, բայց ես չեմ անում։ Եվ ես կարող եմ օգտագործել իր անունը, քանի որ ինքը ասում է իմ անունս մի օգտագործեք, բայց բոլոր փրկիչները, որ խոսում են գեղերականները, ամենն օգտագործում են իր անունը, չէ՞։ Այսինքն առաջ ուրիշներին արի տանք։ Շնորհակալություն, շնորհակեցեք դիտել, եթե չեք հավանում այս հատվածը, բարձրապես մեկ կոմենտով, նա մի կոմենտով։ Շնորհակալություն ձեզ, ուղղակի ուզում եմ ասեմ, որ ամեն մարդ իրա մտածողությունով ապրի։ Իրավունքի մեջ եք, ինչպես որ ես իմ իրավունքիս մեջ ունեմ, որ չի հավատա։ Այո, այո։ Փարի, Փարի Լուիս։ Շնորհակալություն։ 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 Տեսակ ցանել ինչ հաջելի էր, համացան չեն իրար հետ, բայց մարտավարի իրար հետ զրուցեցինք։ Փարի Լուիս։ Փարի Լուիս Ստեփան։ Փարի, ինչպես եք։ Մերսի, դու ինչպես ես։ Մերսին ֆրանսացիներուն է, մենք հայերը շնորհակալություն ունենք։ Ստեփան, գիշես մի քանի օր առաջ ասեցիք կոշիկները, որ հակնում են աղջիկները, որ տակը կարմիր պիտի լինի։ Հա, նորույթ է, մակ շատ թանկանոց կոշիկներ են։ Յա, հիմա տոնածար հասկացողությունը մարդկանց մոտ, մանավանդ էս ջահելների մոտ։ Հհհ։ Մրցում է, պետք է իմանան ումի ծառ ավելի բարձ է։ Ինչքան ծաղիկներ կավրեն, ասենք ավելի սիրուն։ Ուրեմն, այս սովորական մարդկային իրավիճակն է, որ միշտ մենք փորձում ենք քերազանցել մեր բարեկամին, հարազատին կամ մեր հարևանին։ Հա, իմաստը չեն իմանում ինչա։ Մեկ էլ գիտես ինչի համար են տոնատարը շատ սիրուն սարքում, որ Facebook-ի կամ Instagram-ի մեջ տնեն։ Էդ ալրի մի։ Instagram-ի մեջ ես միշտ իմ նկարս եմ տում, ավելի լավ է, քան թե տոնատար տնես։ Շնորհակալություն։ Էլա վարի։ Փարի Լուիս։ Ահա ասիկ բաժարմը, որ մարդիկ բարձրապես ուրիշին ցույց տան, որ իրենք լավ ունեն։ Տարօրինակ է։ Ասին գարաչ։ Փարի Լուիս։ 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 Ձեր գործիկը։ Կոնեկտար եք ինձ։ Ներողություն։ Ասում եմ ինձ կոնեկտար եք Ստեփան Մինիստր Պարտամյանին։ Ստեփանի հետ եք խոսում։ Պարտամյանը չի, Պարտամյանը Տիվիովա։ Ուրեմն հերադեսիլ եմ նայեք, որ կարողանաք իմ հետս խոսեք։ Ստեփանն է ասիկա սիրելիս։ Դուք անչադեսիք դուք ցեզի։ Թշպախտություն է, չէ՞։ Ստեփանն է ասիկա, եւ որ ինգալու չկա, ի՞նչ որ են, սովորեցեք։
Ձեր գարձիկը։ Բարելույս, ձեր գարձիկը Դոնաձարի մասին։ Բարև Ստեփան, լավ ես։ Ես լավ եմ, դու ինչպես ես։ Լավ, լավ։ Խնդրեմ, քո գարձիկը դա Ձարի կամ Դոնաձարի գաբակցությամբ, որ Թեգդեմպեր ամիսը արդեն Այո, Օդոր մասին չեմ գիտի, աճավ ինձի համար ինձի չի դա գրել աճավ Դոնաձարը, բանը։ Այո։ Բայց ուրիշ հարցումս որ ամեն ինչը որ մատի կրոնկոն գերտան ավելի յետև կմնա, ինչպես օրինակները գայեմ ուրիշ երկրներում է։ Որ սուրյո մեջ լա դարբությունը լա ամեն ինչը ժամանակին ակնստունիությունը որ իրար է մերցնել։ Որ ընդհանրապես գրոնկա ստեղծված է որ մարդուն աբուշ պահեն, չէ։ Որ այսինքն ցուկու գարդիկովը որ մարդոց անչադերած իրար մեջ։ Ոչ, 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 անչադելու համար չէ, մարդոց ավելի դքեդացնելու եւ հետո գնաս օգտագործել ոյ մեկ։ Հիմա նայ, եթե ես վաղը Ամերիկայի մեջ ոյ մեկը հաստատեմ part-time եկեղեցին։ Այո։ Եվ ասեմ որ ցենել 18-ը դարի է ցեզի հերադեսիլի վրա խոսում եմ եւ ամեն գիրակի է սկսած, պիտի սկսենք հավաքվել այսինչ տեղը, չեն աղոթելու, այլ պիտի իրարու հետ ուսումնասիրենք ժողովրդի իրավիճակը եւ ամեն գիրակի ժամը 10-ին այս վայրի մեջը գոչվի, քանի որ օրենք կա, չէ՞, Ամերիկայի մեջը։ Եկեղեցի անվանագոչման դակ դիտել, քանի որ եթե 5 հոգի հավատում եք ինձի, գրնանք եկեղեցի մը ստեղծել։ Նա ներողջում եկա Պանվիդես Ստեփան, նա ես իմ ընտանիքս քրիստոնյա են, այսինքն ես որոշապով գավադամ կամ չեմ ավադար, կարևոր չէ։ Թե բարդատրված ես, քեզի բզիկ չունեն, ադիկա խապազ են։ Իրականությունը ադ է։ Դա դա ամենը բարդատրված են, բայց երբ որ խելքով մտածեմ, երբ որ դեսեմ բուդիզմը, ինչ ավելի քաղաքարիս իմ մտածելակերպից կարմարիկով։ Քանի որ նա երկրակունքի վրա դարբեր չափանիշներ գահավատ հասկացողության, մարդրաձը միշտ քանի որ հոգի մը ունի գսեն, ադոր համար բիդի փնդրե հոգի հանգստությունը։ Եվ ահավասիկը ստեղծված է դարբեր չափանիշներ։ Այսօր 5 հիմնական գրոնքներ հասկացողությունը կա, որ գրնա 50 տարի հետո մեկի իշնալ կամ 10-ի բարձրանալ։ Չէ, քանի որ շատ բարձ իրենց ասածը, չսեր գո որ ես մեծն եմ, ես ասեմ, ես ադեմ մարդը քեզի բարձ քաղաքարները դված է, որ ասկի 2500 տարի առաջ, ես բարձ մեծ արորյակ, որ կկործացվեն դա քաղաքարներն է, այսինքն դրան բանական է։ Քեզ ինչի գնմանի։ Գնմանի է, որ մեկը փամը ստեղծի, հանգարձակի ուրիշները գավնեն եւ կսկսեն ադիգա դարբերակներով ներգայացնել։ Այո, արդեն հասկացա ինչ ցույց է գուզես։ Ես օրինակը վաղը եւ part-time եկեղեցին ստեղծեմ, գնամ ադիգե այդ նույն հոգեվոր հասկացողությունը առնեն, եւ ես էլ որ սենյեր մեգում վրա հույս մի տնեք, միան թե ցերվրան հույս տրեք, բայց եւ որ ասենյագեն դուրս գելեք կոր, խնդրեմ, ծեր նվիրատությունը սեղանի վրան ցկեցեք։ Իրականչուր գիրագի 2-3000 դոլար գնամ աշխատիլ, չէ՞։ Այո, շատ չի դագը։ Ես նույնը մեկ վերջին անգամն ապամնա բի դսեմ, չի ոչ էլ առաջ աջից։ Էսե։ Դակերությունը գուզեմ ասել, որ մեր դեր հայրներուն եւ այսինքն բարձ օրինակ կնասի եւ բուդիստ մանկերուն դակերությունը գուզեմ ասի ասել։ Քանի որ իրենք ամեն ինչ ծրի օրի, այսինքն ծրի ապրում են իրենք բանկերի մեջ, բանը տրամ չենաներ մարտոցմե, իրենք շատ աղքատ կյանք կապին, ես կասած տեսած եմ, ճամփորդած եմ, հա, Թայլանդա կասած եմ, ամեն ինչ տեսած եմ Մոսկովից։ Ուրեմն դու նայ, դու ավելի իրաբաշ մարդ ես, բանիմը որ գուզես կոր հետևիլ կամ ընդկրկել քո կյանքիդ մեջ, ավելի խորունգը կասած ես, կասած ես դեսնելու ինչ է աղբյուրը։ Այո, կանո մարդ քեզնե փողչուզ էր գոր, քեզի բարդացրել գովը, փող առնե քեզնե, քեզի բանի մահավածրել։ Շատ բարձավես փամը նայսինքն։ Ես ադի չեմ հասկացած, փողով քեզի, եթե փողով մեկը քեզի փամը վարդատի, ասնադի ինչպես որ անցերնով ասում են բիզնես է։ Իհարկե, ամեն ինչ արև դուր է։ Շնորհակալություն սիրելիս։ Փարի Ստեփան, հաջողություն քեզ։ Փարի լույս, շնորհակալություն։ Ցեներ, ինչպես որ գիտեք, մեկ աստված գա երկրակունքի վրա եւ ադիգա ամերիկյան 1 դոլարն է ադուր համար արդյունական ծանոթություն։ Բերտան մի մօրնակ ինձի ցերդոնական այս ուրախ եւ շրայլ ծախսելուտ մեջը ամեմն իմ քիրկերես կնեցեք, վերջը վերջո ցեր տրամով է որ երկրակունքը բիդ բլդիմ եւ վավերակրեմ հայկականը, քանի որ 2700 թվականին հայեր չի մնան, այլ մարդիկ էսե որ մեր նախնիները հայեր են, կամ եկեքանակ շղթական չերթանք, այլ շիդագը ասենք։ Եվ որ հայերը շատ ավելի հզոր լան, դվյալներ ունենան 21-րդ տարուտ է, ինչեր գային հայկական երկրակունքի վրա։ Արևդրական ծանոցումներ։
Մերի Տերբարսեղյանի իրավաբանական գրասենյակում աշխատող անձնակազմը մասնագիտացված է ժառանգության և անշարժ գույքի, ընտանեկան խնդիրների, ամուսնալուծության և այլ իրավաբանական հարցերում։ Մերի Տերբարսեղյանի իրավաբանական գրասենյակի մասնագետները պատրաստ են սիրով և նվիրումով օգնել իրենց հաճախորդներին, ցուցաբերելով անհատական մոտեցում, կտակ, լիազորագրեր և այլ կարևոր փաստաթղթեր կազմելիս, որպեսզի հետագայում ժառանգությունը փոխանցվի հարազատներին առանց դատարանի միջամտության։ Դիմեք իրավաբանին նախապես և վստահ եղեք, որ ձեր իրավունքները լիովին կպաշտպանվեն։ I have accomplished many things in my lifetime. Achieved success and wealth. Living in luxury and enjoying the best that the world has to offer. Built trust and respect. Acquired taste for the finer things. Through it all, I never lost my integrity. Value and cherish memories of my homeland and its unforgettable taste. Kalikia, ultimate luxury. LABK Services հաստատությունը առաջարկում է սննկացման, bankruptcy-ի հայտարարագրման ծառայություններ, դիմումների ամբողջական լրացում 1 ցածր արժեքով, $399 գումարած արձանագրության պետական վճարումը, bankruptcy-ի դիմելու դյուրին ընթացք, ժամանակի ու դրամի խնայողություն։ Մենք երաշխավորում ենք սննկացման գործընթացի գաղտնապահությունը։ Bankruptcy-ի հետ կապված բոլոր հարցերով դիմեք LABK Services գրասենյակ։ Գարունը ձեր նախաճաշի համար առաջարկում է բնական, առանց արհեստական հորմոնների, Կալիֆոռնիայի թարմ կաթից պատրաստված սերուցք։ Վայելեք Գարունի համեղ և անշփոթելի սերուցքի համը ձեր նախաճաշի հացի, մեղրի կամ ձեր սիրած մուրաբայի ու ջեմի հետ։ Գարուն, համեղության անուն։ Մեկ անգամ եւս ցեզի եմ Փարի Լուիս, քանի որ նպատակը ոչ թե առավոտյան մաղթանքն է, այլ իրականչուր հային, քանի որ հայերենով եմ ասում, այլ ուղեղի զարգացման, փարիության եւ լուսավորման աշխատանքի համար է։ Հարցումս այսօր, այս ձար հասկացողությունը Տեգդեմպեր ամսուն, դոնաձար հասկացողությունը։ Այսինքն եթե հարևանը գդարազ է, դուք ամեն պետք է ձեր դամ մեջ այդ ձարը ունենաք եւ դերեք վրան դարբև նվերներ, որ նորդարվա գիշերին կամ ըստ հավատացյալ ժողովրդին Քրիստոսի ծնունդին օրը նվերները փանակ, Քրիսմեսին 25-ին, չէ՞։ Եվ հետաքրական այն է, որ այս բոլոր սովորությունը գուկա նախքան որ Քրիստոսը գոյություն ուներ, եւ ինչպես որ բացադրեցի, Թակուհին եւ որ Թակավորը մեռած է եւ ճուզել որ գործընծնե իր այդ քահը, չէ, եւ որ Թակավորը մեռած է ուրիշ վեր։ Ուրեմն խապելով իր ժողովրդին ձարմը կդնգե եւ ամեն օր ձարին դակը նվերներ կտնե եւ կփաժնա դիգա ժողովրդին, որ ինքը մնա իր Թակուհի դիտոսի մեջ։ Եվ ահա վասիկ այսօր 2000 տարի է Քրիստոսի ծնունդեն հետո մարդիկ այդ սովորությունը օգտագործում են խապելով մարդկանց եւ ասել որ սա Քրիստոսի հետ կապ ունի։ Իհարկե ես հիմա գիտեսեք, որ Ստեփանը քրիստոնեության թեմ գբայկարի։ Ոչ, ես պարզապես կուզեմ ձեզ մի իրականություն ինձ բացատրեք, որ ինչու համար դուք այդ բոլորը կգադարեք։ Օրինակ, համար ես իմ դամ մեջ դոնաձար չունիմ, բայց շատ հանգիստ ապրում եմ։ Իսկ դուք որ դոնաձար ունեք, արդյոք հանգիստ եք ապրում կամ փորձում եք նայել, որ ձեր դոնաձարը ինչպես կդարբերի մյուսներից եւ ինչպես կարող եք դուք խապել ձեր երեխաներուն, որ ամբողջական դոնաձար պետք է ունենան։ Է, ինչու այդպես։ Փարի Լուիս, ձեր գավձիկը։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Իմ
գարտիկս էսպես է, դոնազարը զանի հետ չէ գավված։ Այո։ Մեկ վարգյան։ Թանգանոց վարգյան է ասկա, որ անցնում էին։ Եղա։ Այո։ Իմ գարտիկս։ Այո։ Լսում եմ ձեզ։ Իմ գարտիկս անե որ դոնազարը Քրիստոսի հետ ոչ մի կապ չունի։ Նախ Քրիստոսի դնունդը մենք անում ենք հունվարի 6-ին։ Այո։ Այս դոնազարը մեջտեղ է եկեր ինչ որ հրյային շահակործեց, ժողովուրդին փող քաշելու համար։ Նորից հրյաներուն կացինք, հայերը ավելի շատ վատ են փող քաշելու։ Այո, դա հրյաները չլա Գերմանիայից է դուրս եկած։ Գերմանիայի մորած են առաջի ձարը։ Չէ։ Այնտեղից կամած հսկսածի տարածվի։ Թեկուց դոնազարը դոնի հետ կապված չէ։ Բայց անունը դոնազար է։ Այո, անունը դոնազար է։ Եթե դոնազար է, ինչու դոնի հետ կապված չէ։ Բոլորովին չէ կապված։ Եղավ, շատ շնորհակալություն սիրելիս։ Բայց ունեք ծևդան մեջը դոնազար այսօր։ Ոչ։ Չունեք, եւ իրի չի առնեք։ Ի ոչ։ Շնորհակալություն։ Այո, որ գփապակի անեգակարտ։ Եղավ, շատ շնորհակալ եմ։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս, ծեր գարձիկը։ Բարի լույս, ծեր գարձիկը։ Ծեր գարձիկը։ Ծեր գարձիկը։ Այո, Ստեփան։ Այո։ Բարի լույս, Ստեփան։ Բարև, հայդի քան, ինչպես ես։ Մեր տոնացարը կա այսպես երկու հասկացողություն։ Տոնացար եւ տոհմացար։ Իրականը պետք է տոհմացարը լինի։ Որև տոհմացարը հնուց որ եկած դա շատ ուրիշ խորքային իմաստ ունի, ինչպես կյանքի երաժարանքների հետ կապված տոհմացարը։ Տարբեր տոնացարը դինը որ զանգում է ճիշտ է ասում, այդ միտքը հետ է իրալն է։ Այդ նոր տարվա տոնացարից տոնակատարությունը ջհուդներն են հորինել։ Ինչ նպատակով։ Ճիշտ է, գեղեցիկ է, խաղալիք է, ուրախանում են, բայց նպատակը եղել է հետևյալ, այդ ուրախանալու թռվարը անվան տակ հայերի մոտ մանավանդ մոռացության տալ իսկական հայկական նոր տարվա ծնունդի միհրի ծննդյան օրը, որը 24-25-ն է։ Նույն բամությունն է, չէ՞։ Նույն բամությունն է Հիսուսի գարնային գիշերը հավասարի իսկական տեսրական նոր տարին մոռանալու համար են դա արել։ Իս տոնացարը թերմիտք կա։ Տոհմը։ Տոհմը։ Որը շատ կա, որ հայերը իր տոհմը մոռացան, այդպես շտարվելով արդեն հորին վաստու տոնացարային խաղերով, հայերին աշնաբար խորհրդային միության տարիների ընթացքում մոռացության տվեցին իսկական իմաստը։ Սերունդը արտնացավ։ Հա, բայց նա սովետական միության հետ կապ չունի, աշխարհի 4 կողմին են գդարում, չէ՞։ Այո, եւ իմիջոց դրան գումարած մի շատ կարևոր բան ասեմ, որ հայերը հիշեն մարտի 8-ի համար։ Մարտի 8-ն էլ ջհուդների հորիվածքը։ Այդ օրը մարտի 8-ին Ստեփան կներես հայերը լավ ամեն ինչը հրյաների վրա կնեդենք։ Մենք սիրում ենք ուրիշների վրա նեդել, չէ՞։ Ինչպե՞ս։ Մենք սիրում ենք ուրիշների վրա հանցանք կներ, ախեն մենք չէ՞ որ դուք ասեմ ինչի համար։ Հիմա որ մարդկանց դիքան շատ ժամանակ չունեմ։ Դրա համար տարօրինակ են մտածում, բայց ովքեր գիտեն, չէին կարող ասել, բայց հիմա ասվում է Ստեփան հարգելի։ Շնորհակալություն։ Բարի։ Որտեվ ռուսները նաև գրել են բաց այդ ներերություն, լսում ես ինձ։ Շատ ժամանակ չունեմ, մեկ ռոբե ունեմ միանտը, ես դուք փոսեմ։ Վերջացնում եմ։ Արաք։ Դա այդ մարտի 8-ը հորինված է ջուդների կոմից 75000 պարսիկ սպանելու տոննն է։ Դա դատապարտել օրը, ոչ տնակատարության օր։ Յա, շնորհակալություն։ Մանրամասն մասին կասեմ։ Շնորհակալություն։ Բարի լույս։ Բարի լույս։ Սեներ շատ ծյուրին են, որ միշտ ասենք ասիգա է, որ հրաձեր Աբրեն այդ բոլոր մարդիկը, որ կարող են խապել եւ օրինակի համար դմբո աբուշ մարդիկ հետեւին այդ բոլորին։ Բայց չէ՞ որ դուք ցեզմե իրականչու ունեք մի քեղեցիկ ուղեղ ձեր գլխի մեջը, որ դրամապանական օրեն որ մտածեք, չեք կնար հետեւիլ այդ բոլոր մարդկանց, որ շահակործում են ցեզի։ Ուրեմն հանցավորը իրեն չէ, հանցավորը ցեզի է, որ հետեւում եք։ Եկեք ձեր ուղեղները սկսեք աշխատցնել։ Եթե ես ցեզի կարող եմ խապել, գնամ շահակործել։ Իսկ եթե հավատում եք ցեզանից ավելի մեծ ուժին, անպայման ցեզանից ավելի փոքր ուժը ցեզի գրնա շահակործել։ Եղա բացիկա ձեր միտքերի մեջ թողնա։ Եթե հավատում ես, որ ցեզանից ավելի հզոր մարդ կա, շատ հասարակ մեկը գտնակալ եւ քեզի հատ հզոր մարդու կամ այդ ուժի անունով շահակործե։ Հասկացողներուն համար Բավականի բարի լույսեր, չհասկացողներին համար շնորհակալեցեք դիտել այս ծրագիրը, որին մեկը ցեզի կփոխանցեմ մի շատ լավ բարի լույսը։
Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է։ Փարի Լուիս